American հեղինակավոր VSG թերթը հրապարակել է հոդված, ըստ որի հնարավոր է եղել խուսափել Ուկրաինայի պատերազմից։ Ըստ թերթի տվյալների, դեռ հունվարին ԱՄՆ-ն Զելենսկին զեկուցել էր Ռուսաստանի Դաշնության կողմից հարձակման պլանի մասին, որը նախատեսում էր Բելարուսից արագ հարված հասցնել Կիևին։ Այդ ժամանակահատվածում էր, որ եվրոպացի առաջնորդները կատարեցին իրենց վերջին փորձերը համոզելու Ռուսաստանի Դաշնության նախագահին հրաժարվել իր մտադրություններից։ Վերջին ճնշումը Ռուսաստանի Դաշնության նախագահին արեց Շոլցը փետրվարի 19-ին Մյունխենում, որտեղ Զելենսկին հակադարձեց Բայդենի առաջարկություններին և քննադատեց Բուդապեշտի հուշագիրը։ Հրատարակությունը նշում է, որ Շոլցը Զելենսկին ասել է, որ Ուկրաինան պետք է հրաժարվի ՆԱՏՕ-ի իր նկարտումներից և չեզոքություն հայտարարի, որպես Արևմուտքի և Ռուսաստանի միջև անվտանգության ավելի լայն համաձայնագրի մաս։ Այդ դեպքում Բայդենն ու Պուտինը պայմանագիր կստորագրեն և համատեղ երաշխավոր կլինեն Ուկրաինայի անվտանգությանը, սակայն Ուկրաինայի առաջնորդը հրաժարվել է այդ առաջարկից։ Պարոն Զելենսկին ասաց, որ չի կարելի վստահել Պուտինին և հարգել նման համաձայնագիրը և որ նաև ուկրաինացիների մեծ մասը ցանկանում է անդամակցել ՆԱՏՕ-ին։ Նրա պատասխանը գերմանացի պաշտոնյաներին ստիպեց անհանգստանալ, որ խաղաղության շանսերը հավասարվեցին զրոյի։ Մոտեցող սպառնալիքը կասեցնելու ևս մեկ փորձ արվեց ԱՄՆ-ի և Եվրոպայի առաջնորդների տեսահամաժողովի ժամանակ, երբ Բայդենը համաձայնեց Պուտինի հետ հանդիպմանը և Մակրոնի միջոցով հաղորդագրություն ուղարկեց։ Փետրվարի 20-ի գիշերը Ֆրանսիայի և Ռուսաստանի Դաշնության նախագահներն արդեն քննարկում էին ձևակերպումները, որը կտեղեկացվեր ռուս-ամերիկյան գագաթնաժողովի անցկացման ծրագրի մասին։ Սակայն հենց հաջորդ օրը Պուտինը հեռախոսազրույց է ունենում Մակրոնի հետ և հետ է վերցնում իր պայմանը, այդ պատճառով գագաթնաժողովը չեղարկվեց։ Պարոն Պուտինն ասաց, որ որոշել է ճանաչել արևելյան Ուկրաինայի անկլավների անկախությունը։ Նա ասաց, որ նացիստները գրավել են իշխանությունը Կիևում և որ ՆԱՏՕ-ն չի արձագանքել անվտանգության հետ կապված իր մտահոգություններին և պատրաստվում է միջուկային հրթիռներ տեղակայել Ուկրաինայում։ Այնուհետև, ինչպես գիտեք, 2022 թվականի փետրվարի 21-ին Պուտինը ճանաչեց Դոնբասի անկախությունը, իսկ փետրվարի 24-ի առավոտյան հայտարարեց ռազմական հատուկ գործողություն Ուկրաինայում։Թուրքիայից և Ադրբեջանից շատ ակտիվ և կարծես սինխրոնիզացված հնչեցին հայտարարություններ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման տարածաշրջանում խաղաղություն հաստատելու վերաբերյալ։ Հնչեցված հայտարարություններն ինչպես եք գնահատում։ Տեղի ունեցողն ու Թուրքիայի կողմից հնչած հայտարարություններն ամենևին էլ անսպասելի չեն, որովհետև ակնհայտ է, որ Թուրքիան կանգնած է Ադրբեջանի հետևում և այն բոլոր սադրանքները, որ իրականացնում է Ադրբեջանը, ըստ էության Թուրքիայի նախապատրաստած գործողություններն են։ Ներկափուլում Թուրքիայի ռազմավարական կարևորագույն նպատակը մեր տարածաշրջանում ռուս խաղաղապահների դուրսբերումն է Արցախից։ Ադրբեջանի վերջին շրջանի մեծ մասշտաբի սադրանքները հենց այդ նպատակի իրագործմանն են միտված։ Թուրքիայից հնչող հայտարարություններն ըստ էության ավելի են խրախուսում Ադրբեջանին, որ ավելի լայնածավալ սադրանքի դիմի։ Թուրքիան նաև նպատակ ունի մոլորության մեջ գցել համաշխարհային հասարակությանը։ Ամեն ինչ ընթանում է թուրքական սցենարի համաձայն։ Տեսնենք, մինչև երբ կկարողանան նրանք իրականացնել այդ սցենարը։ Այդ սցենարի վերջնարդյունքն ինչպես է պատկերացնում Թուրքիան։ Վերջնարդյունքը, որը Թուրքիայի կարևորագույն նպատակն է, Հարավային Կովկասն է։ Հարավային Կովկասը լիովին դարձնել Թուրքիայի ազդեցության գոտի, իսկ այդ նպատակի համար Թուրքիան իրականացնում է տարբեր գործողություններ Ադրբեջանում, այլ բնույթի, Վրաստանում այլ, Հայաստանում մեկ այլ։ Եթե այս տեսանկյունից փորձենք հասկանալ, թե Թուրքիան ինչ խնդիր է տվյալ պահին լուծում, ապա պետք է ասենք, որ այսօր լուծում է ռուս խաղաղապահների դուրսբերման խնդիրը, որովհետև դրանից հետո Արցախում կսկսվի էթնիկական զտում, ինչը կնպաստի, որ Արցախը լրիվ դառնա ադրբեջանական տարածք առանց հայ ազգաբնակչության, ինչպես դա արվեց Նախիջևանում։ Թուրքիայի արտգործնախարարը հույս է հայտնել, որ իրենց կհաջողվի Եռակողմ հանդիպում կազմակերպել Ադրբեջանի, Հայաստանի և Թուրքիայի արտգործնախարարների մակարդակով, ինչը նախորդ անգամ չի ստացվել։ Արդյոք այս քայլով Թուրքիան փորձում է Արցախյան հիմնահարցի կարգավորման շրջանակից դուրս մղել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը, փոխարեն է ինքը հանդես գալ այսպես կոչված միջնորդ։ Իհարկե, Թուրքիան երկար տարիներ փորձում էր ինքը դառնալ համանախագահներից մեկը և միջնորդի դերակատարում ստանձնել այդ խմբի ձևաչափում։
Չստացվեց։ Հիմա փորձում է երրակողմ ձևաչափով իբր իր միջնորդությամբ, բայց ակնհայտ է, որ նա հանդես է գալիս որպես Ադրբեջանի ավագ ռազմավարական դաշնակիցը։ Բացի Մինսկի խմբի ձևաչափին փոխարինելուց փորձում է նաև փոխարինել Ռուսաստանին, որովհետև Ռուսաստանն էլ ունի երրակողմ Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան ձևաչափ։ Թուրքիան փորձում է լինել միջնորդ, որովհետև նրան պետք է լեգալ իրավունք ստանալ Հայաստանի վրա ճնշում գործադրելու և իր բոլոր նպատակներն իրականացնելու համար, սա ակնհայտ է։ Այս համատեքստում, եթե Թուրքիան այն ու ամենայնիվ կկազմակերպի այդ երրակողմ հանդիպումը, Հայաստանը պետք է ընդունի հանդիպմանը մասնակցելու հրավերը։ Համոզված եմ, որ պետք չէ ընդունել, որովհետև դա չի լինելու Թուրքիայի կողմից միջնորդություն, որովհետև Թուրքիան ոչ միայն Ադրբեջանի դաշնակիցն է, այլև փաստորեն գնալով խորացնում են ինտեգրումը և կարող ենք արդեն ասել, որ նրանք գնում են դեպի միութենական պետությանը նմանվող մի կառույց ստեղծելու ճանապարով։ Հետևելով երեք երկրների ղեկավարների հայտարարություններին տարածաշրջանում խաղաղության ապահովման վերաբերյալ, միմյանց հետ հարաբերությունների կարգավորման մասով, ինչ տպավորություն եք ստանում, ի վերջո խաղաղության պայմանագրի կնքումը հնարավոր է։ Այո, ի վերջո պետք է ձգտել դրան, բայց մինչ այդ երկար ճանապարհ պետք է անցնել, և այդտեղ ամենակարևոր հանգամանքն այն է, որ այն երկիրը, որի հետ պետք է կնքվի խաղաղության պայմանագիրը, չի ուզում։ Խաղաղության պայմանագիր կնքելու ցանկություն Ադրբեջանը չունի, որովհետև նրա, ինչպես և Թուրքիայի նպատակն է շարունակել գործընթացները, որոնք սկիզբ են առել մեր պարտությունից հետո, այսինքն գնալով ճնշումն ավելացնել Հայաստանի վրա, հասնել նրան, ինչին չհասան պատերազմի ժամանակ։ Բայց հայկական կողմը բաց տեքստով ասում է, որ ընդունում է Ադրբեջանի առաջարկած 5 կետը։ Ադրբեջանն ինչ խնդիր ունի խաղաղության պայմանագիր չկնքելու համար այս պարագայում։ Ադրբեջանն այդ կետերից մեկով պահանջում է, որ Հայաստանը ճանաչի Արցախը որպես Ադրբեջանի մաս։ Պարզ է, որ Հայաստանը չի գնա դրան։ Կարող է ասել, որ ճանաչում է տարածքային ամբողջականությունն Ադրբեջանի առանց Արցախի, բայց Ադրբեջանն էլ դա չի ընդունում։ Իսկ այդ դեպքում Հայաստանն ինչու է հայտարարում, որ այդ կետերն ընդունելի են իր համար։ Չեմ կարող ասել, թե դրա նպատակը որն է, բայց չի կարելի ասել, որ Հայաստանն այսօր ընդունել է այդ առաջարկները, որովհետև նաև իր առաջարկներն է ներկայացրել Ադրբեջանին։ Չեմ կարծում, որ Արցախը Հայաստանի կողմից ճանաչվի Ադրբեջանի մաս։ Դեպքերի զարգացման ինչպիսի ընթացք է կանխատեսում, Թուրքիան Ադրբեջանի ձեռամբ կգնա նոր պատերազմի մեր տարածաշրջանում։ Պատերազմի հնարավորությունը ոչ միայն կա, այլ նաև այս փուլում ավելի է մեծանում, որովհետև Ռուսաստանի ուշադրությունը շեղված է դեպի Ուկրաինան, և Թուրքիան այստեղ մեծացնելով լարվածությունը կփորձի գործը հասցնել լայնածավալ ռազմական գործողությունների ոչ միայն Արցախում, այլ նաև Հայաստանում։ Այստեղ շատ կարևոր է այն հանգամանքը, որ Թուրքիան կշտապի դա անել, քանի չի կարգավորել իրավիճակը Ուկրաինայում։ Դա հավանական սցենար է, և կարծում եմ այն ուսումնասիրվել է նաև Թուրքիայի գլխավոր շտաբի կողմից, որքանով դա կիրականանա, այլ խնդիր է, բայց որ սցենարը կա, ես չեմ կասկածում։ Մեդիալաբի հարցերին պատասխանում էր թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։